Հալելույա։ Փառք Աստծո, մենք ունենք ժամանակ, հրաշալի ժամանակ, մենք երկրպագեցինք, հրաշալի ժամանակ ունեցանք, գիտես երկինքը բաց է։ Քեզ կմեծարեմ Հավիթյան, դու բացել ես երկնքի ճամփան, դա այնքան կարևոր է։ Եվ երկինքը բաց է գառնուկի արյունով։ Թանկագիներս, մենք այնքան բաներ գիտենք ու ամեն ենք ասում, փառք Աստծո դրա համար, եւ Աստված ուզում է մեզ ավելի խորը տանի։ Գիտես, այս վերջի ժամանակները շատ եմ խորում մի բանի մասին, եւ խորում, եւ լսում, եւ կարդում, եւ նորից աղոթում, եւ նորից խորում։ Սա մեզ համար շատ-շատ կարեւոր է։ Աստված ամեն անգամ մեզ համար աղոթքի, ուզում է նոր ինչ-որ մի կողմ բացել, որպեսզի մեր աղոթքի կյանքը նա լինի արդյունավետ եւ պատղաբեր լինի, որովհետեւ աղոթքը սա ինչ ճանապարհն է, ինչպես եք մենք համագործակցում Աստծո հետ, եւ այն ինչ որ նա ունի Հիսուսի միջոցով, եւ ինչ որ ունի երկինքը, դա գալիս աղոթքի միջոցով այստեղ երկրի վրա։ Ուրիշ ճանապարհ չկա։ Դրա համար Աստված ուզում է, որ մենք սովորենք աղոթքի մասին, խորհենք դրա մասին, Տիրոջ հետ հարցնենք, ինչպես ես դու մեզ տանում, խոսքի մեջ լինենք, եւ մեր աղոթքի կյանքը դառնա ավելի արդյունավետ, որովհետեւ մենք ուզում ենք մեր կյանքում ունենալ ճեղքում։ Այսօր մենակ ես չեմ կարող ասեմ, մենակ ես եմ այստեղ, մտածում եմ, համ բոլոր կան մարդիկ, կամ էլ բոլորդ ենք, որ գոնե մի բնակավարի մեջ դուք դեռ կանգնած եք եւ դեռ ճեղքումը չեք ստացել, բայց ձեզ դա պետք է, որ դու կանգնած եք իրավիճակների առջև, եւ ձեզ փոփոխություն է պետք, բայց դա դեռ չկա, եւ ձեզ հարցի լուծում է պետք, բայց դա դեռ չկա, բայց մենք շարունակում ենք հավատալ, որ մեզ ընտանիքներում փոփոխություն է պետք, բայց դա դեռ չի երևալի չի, երբ որ ասում եմ չկա, այսինքն մեր կյանքում շոշափելի երևալի ասոմո դա արդեն կա, եւ դրա համար Աստված ինքը շահագրգռված է, ու մենք այսօր կխոսենք աղոթքի մասին, ամեն, բայց ես ուզում եմ սկսել կարդալ այս խոսքը Հուկաս ավետարան 18 գլխից, մենք կսկսենք այստեղից եւ հետո կգնանք մի քիչ արդեն այնտեղ, որտեղ Աստված ուզում է մեզ տանի։ Ճիշտ է, այս առակը ընկած է կոնտեքստով երկու բանի մեջ՝ հալածանքների եւ երկրորդ գալուստի Հիսուսի, բայց այս առակի մեջ մի բան էլ կա, որի մասին մենք այսօր այս տեսակետից կտեսնենք։ Եվ ասաց, եւ առակ ասեց նրանց. Նրա վրա թե պետք է ամեն ժամանակ աղոտ կանել եւ չձանձրանալ, հա? Փերջ։ Պարզ, Հիսուսը պարզ ասում։ Եվ հետո օրինակա բերեմ, նա ասե եւ ասաց. մի դատավոր կար իր քաղաքում, որ Աստվածանի չէր վախենում եւ մարդկանցի չէր ամաչում։ Այսօր նման դատավորներ կարող ենք գիտենք։ Եվ մի որբևայրել կար այդ քաղաքումը, եւ նրա մոտ էր գալիս եւ ասում էր. իրավունք արա ինձ իմ ոսոխիցը։ Եվ նա մի ժամանակ, այսինքն դատավորը չկամեցավ, նրանից հետո իր մտքում ասեց, թե եւ Աստվածանի չեմ վախենում եւ մարդկանցի չեմ ամաչում, սակայն որովհետեւ այս որբևայրին հոգնեցնում է ինձ, իրավունք անեմ նրան, որ վերջապես չգա ինձ ձանձրացնելու։ Պատկերացեք այդ իրավիճակը, հա։ Եվ Տեր ասեց. լսեցեք, թե անիրավ դատավորը ինչ է ասում։ Բայց Աստված միթե իր ընտրյալների համար իրավունք չի անի, որ ցերեկ եւ գիշեր աղաղակում են դեպի նա, թեև նրանց վրա երկայնամիտ է լինի։ Ասում եմ ձեզ, թե շուտով իրավունք կանեն նրանց համար։ Սակայն մարդի որդին գալիս, արդյոք հավատք կգտնի երկրի վրա։ Սա շատ ծանոթ պատմությունը, մենք հաճախակի խոսում ենք այստեղ այս պատմության հիման վրա, աղոթքի մեջ հարատևել ու չհանձնվելու տեսակետից, ու դա ճիշտ է, որովհետև առակը սա է ասում։ Հիսուս ասում է, ամեն ժամանակ աղոթք արեք եւ մի ձանձրացեք։ Ձանձրացեք, մի հիաստափեք, մի հոգնեք, մի ասեք չգործես, այսինքն մի թողեք աղոթքը, մի ձանձրացեք։ Ձանձրանալ, գիտես, որ մարդը ձանձրանում է, ձեռքերը իջացնում է, ոչ մի բան չի անում, հիաստափվում է։ Ու այստեղ նա մեզ սովորացնում, ասում է, աղոթք արեք ու մի ձանձրացեք։ Բայց հետո այդ աղջիկի պատմությունն է բերում այդ կնոջը։ Ոսմա, տեսեք ինչպեսի աղոթք եմ ուզում։ Այդ կինը խնդիր ուներ, լուրջ խնդիր ուներ։ Գիտեք, մենք ամեն խնդրով չենք գնում դատավորի մոտ։ Որոշ խնդիրներ ինքներս ենք լուծում, որոշ բաները մենք պայմանավորվում ենք, հա, բայց կան խնդիրներ, որ իրանք անհապաղ միայն դատական ձևով կարող են լուծվել։ Դու դա գիտես։ Եթե քեզ կողոպտել են, հա, եթե կան բաժանության հարցեր, կա ունեցվածքի բաժանության հարցեր, կռիվները դրա շուրջ, եթե մարդիկ չեն կամ պայմանավորվեն, հա, եթե կա կորուստ, սպանություն եւ նման բաներ, դու գիտես, կան հարցեր, որ լուծվում են միայն դատական ձևով։
Ու սա շատ կարևոր է մենք հասկանանք, ու այս կինը երևի այս իրավիճակի մեջ էր։ Ու գիտեք, կան հարցեր, որ ես ու դու կարող ենք լուծել, ծանոթների միջոցով, sense մյուսը, մյուսը, այս կինը չգնաց ոչ մի ճանապարով։ Նա մի բան հստակ գիտեր, նա այնպիսի մի հարց ունի, որ միայն ու միայն կարող է լուծել դա դատավորը։ Նա գիտեր ու մոտ էր, որովհետև նա գիտեր, որ դատավորը լիազորված է, ունի այդ իշխանությունը, կարողությունը, հատուկ կարգված է, նշանակված է ու նրա գործը դա է, որ ինքը գործերը նայի եւ արդարությունը լույս աշխարհ բերի։ Այսինքն, որ երբ որ մենք գնում ենք դատավորի մոտ, մենք սպասում ենք, որ մեր հայցը կտանենք եւ գործը պետք է լուծվի, ես ասում եմ, մեր կողմից կամ նրա կողմից, ով որ մեղավոր չի, ում որ հասնում է ճիշտ պատասխանը։ Եվ այդ կինը գնաց այդ դատավորի մոտ։ Ու գիտես, դատավորը չէր ուզում լուծել, որտեւ իր համար միայն կաշառքն էր կարևորը, բայց նա որբևայրի էր։ Չգիտեմ ինչու նշվում է հենց որբևայրի, երևի հենց նրա պատճառով, որ նա ուրիշ ոչ մի պաշտպան չուներ, կարող է ֆինանսներ չուներ, ու նա գնում էր ու հոգնեց ու նորից էր ասում։ Նրան հաճելի չէր, բայց նա չէր կարող գնալ առանց հարցի լուծմանը, նա գիշեր ու ցերեկ հոգնեցնում էր, գիշեր ու ցերեկ հոգնեցնում էր, եւ վերջի վերջո այս մարդը հանձնվեց, ասեց, ես սրանից հանգիստ չեմ ունենա, իմ հանգիստ այդ մի քիչ փողից, այդ մի քիչ կաշառքից կամ ինչ ավելի լավն է, լուծեմ այդ հարցը, պրծնեմ էլ չլսեմ այդ կնոջը, ու նա այդ հարցը լուծեց, որտեվ շատ համար էր կինը։ Եվ գիտես, Աստված այստեղ մի բան Հիսուս ասում է, դուք տեսնում եք անիրավ դատավորի ինչ ասում։ Եվ հետ ասում է, եթե անիրավը, այդպիսի բանով նա թեպետ անիրավը, բայց լուծեց հարցը, բայց դուք ունեք ուրիշ Աստված, դուք ունեք Աստված, որ երկնքում է, ու նա կպաշտպանի, նա արդար դատավորը։ Ես այսօր կբերեմ Աստված, որ երկնքում է, եւ նրան կանոնը գտնեմ արդար դատավոր, որովհետեւ ստե գրված է իրավունք կանի, ով է իրավունք անում, դատավորը, ով է պաշտպանում, նա շուտով կպաշտպանի դատավորը։ Եվ այստեղ Հիսուսը ու մեր ուշադրությունը գրավում է, որ մենք երկնքում ունենք արդար դատավոր։ Եվ այնպիսին, որը լսում է իր զավակների աղաղակը, այնպիսի դատավոր, որ շուտով օգնություն կանի եւ որը փափագում է օգնել։ Ու այստեղ ես ուզում եմ մենք թեքվենք եւ այսօր խոսենք այդ արդար դատավորի մասին։ Ո՞վ է նա։ Ինչպես մենք վարվենք մեր գործերի մեջ։ Արդյոք մենք ունենք նման հայցեր, որ մենք կարիք ունենք գալ արդար դատավորի մոտ։ Գիտես, ամեն մի հարցը չի, որ մենք կգանք ինչպես դատավորի մոտ։ Լինում է, որ գիտես, դու ուղղակի Հիսուսն ասում ես, Հիսուս, ինչպես ընկեր։ Ես այնպես եմ ուզում ուղղակի մի հետաքրքիր ինձ սյուրպրիզ անես, ասենք մի հատ հրաշալի արձակուրդ։ Եվ դերը բացում է ճանապարհ։ Քեզ դրա համար պետք չգնալ դատավորի մոտ ու պահանջել, որ քո տերը քեզ արձակուրդ տա։ Դու Հիսուսի հետ ես այդպիսի ընկերական փոխ հարաբերություններ։ Ամեն մի աղոթք չի, որ մենք այդպես կբերենք, բայց կան հարցեր, որոնք չեն ուզում լուծվել։ Կա թշնամի, որը չի ուզում բաց թողնել մեր պատասխանը։ Կան իրավիճակներ, որտեղ դու պետք է գնաս այդպիսի ինստանցիայի մոտ, այդպիսի համակարգով անցնես, որպեսզի վերջը վերջո դու դուրս գաս քո հարցը լուծված։ Եվ սա նույնպես մի աղոթքի հրաշալի ձև է, որտեղ Աստված մեզ հրավիրում է։ Ամեն։ Եկեք մենք այսպես ուղակի կարճ անցնենք։ Դուք արդեն պատկերացրեցիք։ Ես ուզում եմ խոսել շատ արագ կետերով։ Աստված արդար դատավոր է։ Այստեղ գրված է մեր հայրը երկնքում, նա անարդար չի, նա արդարը, նա արդարադատության Աստված է։ Եվ գիտես, սա շատ տեղերում Սաղմոսում գրված է, արդարությունը իրավունքը քո աթորի հիմունքներն են, հաստատությունն են։ Այսինքն Աստծո աթորը հաստատված, ռուսերեն ասում է «սուտ ի պրավասուդիա», այդ իրավունք, այսինքն դատաստանը, այդ արդարությունը քո աթորը հիմնված է դրա վրա։ Այսինքն երբ որ մենք խոսում ենք Աստված, որ գահի վրա, մենք հասկանում ենք, որ նա արդար դատավորը, որը տիրում է արդարությամբ երկրի վրա։ Եվ շատ տեղերում դրա մասին գրված է։ Եվ Սաղմոսներում նույնպես գրված է, որ Տերը իրավունք է սիրում եւ նա արդարություն է անում բոլոր զրկյալներին։ Աստված այն Աստվածն է, որ տեսնում է նեղությունը եւ նա իրավունք անում, այսինքն նա փրկում է, նա խառնվում է իրավիճակների մեջ։ Գիտեք, Աբրահամը երբ որ բարեխոսում էր Սոդոմ ու Գոմորի համար, Սոդոմի համար, նա այդպես ասեց, երբ որ Աստված ասեց, ես լսել եմ անարդ այդ աղաղակ այդ քաղաքից եւ եկել եմ տեսնեմ, իրականում իր չարությունները այնքան են, որովհետեւ ես պիտի կործանեմ այդ քաղաքը։ Եվ Աբրահամը կանգնեց ու սկսեց խոսել եւ այսպիսի բան ասեց. «Դու, տեսեք, միթե բոլոր երկրի դատավորը արդարություն չի անիլ»։ Դա ասեց, եթե այդ քաղաքի մեջ գոնե մի քանի արդար կա, միթե դու անարդարին արդարի հետ կպատժես։ Բայց տեսեք նա ոնց է դիմում, բոլոր երկրի դատավորը, միթե նա արդարություն չի անիր։ Սա գիտես շատ լուրջ հայտարարություն է։ Աբրահամը նրան դիմում էր, ոչ թե խնդրում եմ, էլ այղով տնդեղա, իմ բարեկամն Աստված ջան, իմ համար գոնե փրկիր հովտին, նա այդպես չէր խոսում։ Նա ասում է, դու արդար դատավոր ես, ու այնտեղ կա իմ ընտանիքը, իմ բարեկամները,
ու նրանք չեն խառնվել ու չեն փղծվել, ու ես չեմ հավատում, որ դու ոչինչ ասնես այդ քաղաքը, երբ որ այնտեղ արդարներ կան, որովհետև դու արդար դատավոր ես։ Տեսեք ինչ խիզախությամբ ու համարձակությամբ Աբրահամը գալիս էր եւ բարեխոսում էր իր ընտանիքի համար, բարեկամ, որովհետև Հովտը իր պլեմյանիկ, իր բարեկամն էր։ Սա մեզ ինչ որ մի բան սովորացնում է, ամեն։ Ես ուզում եմ շարունակել ասեմ, որ Աստված մեր կողմից է, սիրելիներս։ Աստված միշտ ցանկացել է ողորմություն եւ բարություն ցույց տալ մարդկանց հանդեպ։ Մենք ունենք այդպիսի պատկերացում Աստծո մասին, որ նա նրա դատաստան դա նշանակում է ջարդեմ, փշրեմ, վառեմ, սպանեմ, պատժեմ։ Ոչ։ Աստծո Աստծո մասին այդպիսին երբեք չի եղել, նա միշտ ցանկացել է, ինչ անել, նա միշտ ցանկացել է ողորմություն, բարություն եւ փրկություն ցույց տալ մարդկանց, որովհետեւ մարդիկ իր առարջությունն են։ Եվ մենք կարող ենք մի քանի տեղել նայելով դրա մեջ ուղղակի համոզված լինենք։ Տեսեք, ինչու Աստված եկավ Աբրահամի մոտ։ Նա չէր կարող վերցնել ուղղակի Սոդոմն ու Գոմորը ոչնչացներ, որովհետեւ նա ման էր գալիս մեկին, որը կկանգնի եւ կբարեխոսի եւ թույլ կտա, որպես իր արդարությունը հայտնվի։ Հիշում եք Հովնանին, ում Աստված ուղարկի Նինվե քաղաք, ասեց գնա ասա, որ ես կործանելու եմ այս քաղաքը, եւս 3 օր եւ կործանելու եմ, իրաց մեղքերը շատ են։ Միթե Աստված առանց Հովնանի ասելու չէր կարա կործանել այդ քաղաքը։ Բայց գիտեք ինչ, Հովնանին ուղարկելով ու ասում էր, եւս մի քանի օր եւ ձեր մեղքերի համար այս քաղաքը կոչնչանա։ Եվ նա շանս տվեց մարդկանց այդ քաղաքի ապաշխարելու։ Ու մենք գիտենք, որ նրանք լուրջ ընդունեցին, ապաշխարեցին, բոլորը ծոմապահություն վերցրեցին, ամբողջը, անասունները, կաթնակեր երեխաները, որ մի ժամ չեն կարողանում մնալ առած ուտելիքի ղժում գոռում են։ Դու պատկերացու՞մ եք այդ քաղաքի աղաղակը, երեխաները բոլորը գոռում են, ձայներ բարձրանում։ Եվ Աստված լսեց եւ Աստված ողորմեց, բայց որպեսի ողորմեր նա Հովնանին ուղարկեց եւ շանս տվեց, հնարավորություն տվեց, այսինքն Աստված միշտ փնտրում է ճանապարհ, ինչպես մարդկանց փրկի, ոչ թե կործանի։ Հիշեք մի բան, մենք պետք է փոխենք, նա երբեք չի մտածում, ահա հիմա կկործանեմ։ Նա Աբրահամի հետ խոսեց, որովհետև նա գիտեր Աբրահամի սիրտը, եւ Աբրահամի բարեխոսությունը Աստուն հնարավորություն տվեց Հովտին փրկելու։ Նա Հովնանին ուղարկեց եւ գիտեք ինչ արեց։ Նա հնարավորություն տվեց, որպեսզի այդ քաղաքը փրկվի։ Հովնանն ասեց, ես գիտեմ, էլի դու այդպեսին ես։ Դու շատ լավ որ գիտես, պետք է սկզբից էլ իմանայիր։ Դու ասում ես, հետո էլ ողորմում ես, պատկերացու՞մ եք ինքնամյատ էլ բողոքում ես, որ դու տենց Աստված ես, խի պատժեիր էլի, մենք այդպեսին ենք, թող ամեն մեկ իր պատիժը ստանա, բայց Աստված այդպեսինը չի, հա։ Եվ գիտեք, նման շատ օրինակներ կա, Եզեկիել 22-ի 29-ում Աստված ինձ ասում, ես նրանից մարդ որոնեցի, որ կանգնի իմ դիմացը երկրի համար, որ չկործանեմ նրան, եւ չգտա։ Անկամ եթե որ այսօր դատաստանը գալիս էր երկրի վրա, մենք այսօր հաճոխ կարող ենք ասել, «Էսի դատաստանը մեր մեղքերի համար, Աստված մեզ պատժում է եւ այլը», բայց Աստված այս տեսակետի չի մոտենում։ Անկամ եթե որ այսօր բարկությունը գալիս է, գիտեք ինչի համար, որ նա սուրբ է, նա չի կարող մեղքը տեսնել, բայց անկամ այդ ժամանակ նա ասում է, «Ես մարդ եմ որոնում, որ կկանգնի խրամակարկատում պարիսպների վրա, իմ առաջ եւ բարեխոսի երկրի համար, մարդկանց համար, որ ես ինչ ասում ստեղ, որ ես չոչնչացնեմ»։ Ու սա մի բան էլ ասում, որ մեր Աստված արդար Աստված է, արդարադատության Աստված է, նա սիրում է փրկել, ու նա միշտ ճանապարհ է փնտրում, որպեսզի անպայման փրկի մարդկանց, անգամ ամենամեղավորին, ամենակորսվածին, ամենայն վերջի մարդուն, որ մենք ասում ենք, թող դատաստանը գա իր վրա, Աստված այդպես չի ուզում, դա չի Աստծո դատաստանը, մենք կտեսնենք ինչ է Աստծո դատաստանը, եւ ոնց Աստված դատում, ամեն։ Եվ մենք պետք է Աստծո բնավորություն ունենանք։ Աստված միշտ փնտրում է ճանապարհներ, որպիսի նրա ողորմությունը հայտնի մարդկությանը եւ բարություն ցույց տա մարդկանց, որովհետեւ մենք իր առարջությունն ենք, ամեն։ Բայց գիտես, Աստծո արդարադատությունը պահանջում էր, որպիսի ոնց ասեմ, ոչ թե պահանջում էր, ճանապարհ էր փնտրում, նա արդար է, նա սիրում է մարդկանց, նա ուզում է բարություն անել, բայց միաժամանակ նա սուրբ է, ու դրա համար Աստուն պետք է տալ ճանապարհ, որպեսզի նա կարողանա ոչ թե դատի, այլ ողորմի եւ իր արդարադատությունը ցույց տա մարդկանց։ Եվ մենք գիտենք պատասխանը Քրիստոսն էր, նա ագրված, ասում է, մանեկա չգտա եւ իրան փրկեց իր բազուկը, եւ Քրիստոսը դա տիրոջ բազուկն է, ամեն։ Եվ մենք տեսնում ենք, որ Աստված այդ որոշ ճանապարհը գտավ Քրիստոսի մեջ, եւ
ինչ է դա ասում։ Տեսեք, Քրիստոսի մասին եբրայցից, խնդրում եմ կարդացեք եբրայցից գլուխը, այդ ուղերձը։ Դուք այնքան գանձեր կգտնեք, թե Քրիստոսը ինչ արեց, ով ան այսօր, որտեղ ենք մենք այսօր, ինչին ենք մենք այսօր պատկանում։ Եվ գիտեք, խոսքը այսպես ասում, քանի որ Աստծուն պետք էր ճանապարհ օրհնելու մարդկանց, իսկ նա չէր կարող շնջարցել մեղքը, մեղքը պետք է դատապարտվեր, դրա համար Քրիստոսը դարձավ նա, որ մարդկության մեղքը վերցրեց իր վրա, մենք գիտենք դա շատ լավ, եւ մեզ համար ուղղակի մահացավ, եւ գիտես իր մահը սովորական չէ, նա քահանայական ծառայություն արեց, սիրելիներս, գիտեք քահանան ինչ էր անում, ի՞նչն էր քահանայի ծառայությունը, տաճարում, հին ուխտում, նա զոհեր էր բերում մարդկանց համար, մեկը մեղք էր գործում, բեր մեր կենթանուն անասունին, խոստով անում էր, զոհը մորթում էին, այրում էին, արյունը սրսկում էին զոհասեղանի վրա, եւ դա նշանակում էր, որ այդ արյան թափած արյան միջոցով, այդ մահվան միջոցով, որ կենթանին մահանում էր, մեղքերի թողություն էր գալիս, այսինքն քահանան ինչ էր անում իր ծառայությունով, նա ճանապարհ էր բացում, որպեսզի ոչ թե մարդ Աստծո դատաստանը, այլ Աստծո ողորմությունը եւ Աստծո բարությունը գա մարդու վրա։ Սա է քահանայի ծառայությունը։ Եվ Հիսուս Քրիստոսը մեր քահանապետն է։ Նա այդ քահանայի ծառայությունը, քահանապետական ծառայությունը կատարեց։ Նա իր մահով եւ իր արյունով մտավ սրբության սրբոցը։ Եվ գիտեք, սա սովորական բան չի։ Եվ հնարավորություն տվեց վերջապես Աստծուն, որպեսզի նա սկսի օրհնել իր առարչությունը, որ նա ողորմությունը ու բարությունը կարողանա թափի մեզ վրա։ Ահա թե ինչ արեց Հիսուսը։ Տեսեք, այստեղ 9-ը Եբրացից 9:12 եւ 15 ասում է. Իր արյունով մեկ անգամ մտավ այն սրբատեղին, այսինքն երկնային, եւ հավիտենական փրկություն գտավ, որպիսի ես մի քանի տեղեր միացրել եմ, որպիսի խոսմունքը առնեն հավիտենական ժառանգության կանչվածները։ Նա մի անգամ եկավ, մեկ զոհ բերեց եւ այդ զոհով մտավ երկնային սրբության սրբոցը։ Մի բանի համար, գիտես, որպիսի խոսմունք առնենք մենք, որ կանչված ենք փրկությանը։ Ինչ խոսմունք, կյանքի, օրհնության, հավիտենական կյանքի, Աստծո արքի, որ ունենանք այն ամենը, ինչի մասին Հիսուսը 17 գլխում աղոթում էր քահանապետական աղոթքով, հայր, ես իրանց համար եմ աղոթում, որ նրանք լինեն, որտեղ ես եմ, որ քո փառքը տեսնեն, ու այն փառքը ես ունեմ, նրանք էլ ունենան, որպեսզի նրանք ճանաչեն քեզ, որ մենք մեկ լինենք, այսինքն սա Աստծո փափագն էր ի սկզբանե, եւ քահանայի ծառայությունը պատրաստել ճանապարհ, տալ, կարելի ասել, Աստծուն հնարավորություն, ոչ թե պատժել, այլ ինչ անել, օրհնել։ Ու մենք այսօր այդ ծառայության մեջ ենք, թանկագիներս։ Մենք պատժելու ծառայության մեջ չենք։ Մենք այսօր խոսք ասում ենք քանաներ եւ թակավորներ ենք, դու գիտեք դրա մասին։ Եվ ինչպես Քրիստոսը, ճիշտ է, մենք մեր անձը այսօր չենք դնում, մեր արյունը սեպական չենք տանում, բայց մենք Քրիստոսի միաբանում ենք նրա բարեխոսության հետ, որպեսզի նրա արյունը սկսի խոսել մարդկանց դեպի փրկությունը, ոչ թե դատաստանը։ Գնանք առաջ, հա, եւ այստեղ ես ուզում եմ ասեմ, տես, մենք ուր հասանք, հիմա ի՞նչ ունենք, մենք ունենք երկինք, մենք ունենք երկնային գահ, մենք գահի վրա ունենք Աստված, որը մեր հայրն է, եւ որը արդար դատավորը, մենք ունենք նույնպես գահի աջ կողմը նստած Հիսուս Քրիստոսին, որը մեր բարեխոսն է, եւ որը մեր քահանապետն է, այսինքն նա նստած օր աջ կողմը եւ իր քահանապետական ծառայությունը հիշեցնում է, որ Աստծո օրհնությունը այսօր մենք վայելենք։ Մենք ունենք խոսք ասում է արյունը սրսկման նոր ուխտի, որը ավելի լավ է խոսում, քան թե Աբելինը, որովհետեւ նա խոսում է մեր օգտին, ոչ թե մեր դեմ։ Հասկանում եք, մենք ինչ ունենք։ Մենք այսօր դա ունենք, եւ ի՞նչ ենք մենք անելու դրա հետ։ Կա երկինք, կա գահ, գահի առաջ գինը վճարված է, որպեսզի Աստված օրհնի մարդկությունը, փրկի, ազատագրի, լցնի կյանքով եւ վերադարձնի։ Մենք ունենք քահանապետ, որը ինչպես վկայություն է, որ մեր փրկությունը արդեն կատարված է, մենք ունենք արյուն, որը այսօր խոսում է, որով մեղքերը ներված են, եւ այդ ամենը կա այսօր Հիսուսի առած աշխատանքի համար, բայց սա վերջը չի։ Եթե մենք միայն սրա վրա կանգնենք, բա մենք որտեղ ենք այստեղ։ Բա մենք ինչ պիտի անենք, բա մեր բաժինը այստեղ որտեղ է, ամեն։ Եվ տեսեք, մենք այսօր ինչպես եկեղեցի մենք այսօր հրավիրված բառը այնպես ճիշտ բառ չի, բայց ունենք մուտք դեպի այդ երկնային արդարադատության սրահները։ Մենք պատկանելություն ունենք, գիտես, մի քանի տեղ եբրայցների մեջ գրված է դրա մասին, 4-րդ գլխում գրված է, 3-րդ գլխում ագրված, 4-րդ գլխում ագրված, 7-րդ գլխում ագրված, 9-ում
12-ում մենք այնքան բաներ կարող ենք նայել, 10 գլխում, ամեն գլխների մեջ գրված է, որ Աստված մեզ հրավիրում է, մենք ունենք քահանապետ եւ մենք այսպիսի հրավեր ունենք, համարձակ մոտենանք շնորհքի գահին, որպեսզի շնորհք եւ ողորմություն ստանանք պատշաճ ժամանակների համար։ Խոսքը նույնպես ասում է, մենք այնպիսի քահանապետ ունենք, որը միշտ կենթանի է եւ բոլորովին միշտ կարող է փրկել ամեն մեկին, որ իր միջոցով գալիս է իր մոտ։ Ամեն 10-րդ գլուխն էլ է նույն բան ասում։ Համարձակ մոտենակ Աստծո նոր ճանապարհով, որը նա բացեց իր մարմնի միջոցով, արյան միջոցով։ Եվ եկեք մտնենք ասում է խիզախությամբ, հավատքով, մեր սրտերը մաքրաչար խղճմտանքից, անկեղծ սրտերով։ Մոտենակ եւ պինդ բռնեք մեր դավանությունը։ Տեսեք, մենք ունենք գահ, մենք ունենք արդեն բաց ճանապարհ, մենք այսօր երգում ենք բաց է երկինքը մեզ համար, բայց շարունակությունը հոսում է կյանքը, հոսում է կյանքը հոր գահից, ով կվերցնի դա։ Շատ լավ է, որ երկինքը բաց է, ու լավ է, որ հոսում է, բայց մեզ համար է բաց, թանկագիներես, նա բացվեց մեզ համար, որ մենք մտնենք այդ կյանքի լիության մեջ։ Ու ես քեզ ասեմ այսօր, եկեղեցի, դու եւ ես ինչպես եկեղեցի, մենք ուղակի կտրված մի կառույց չենք։ Մենք այսօր Քրիստոսի միջոցով այդ նա մեր գլուխն է, պատկանում ենք երկնային այդ արդարադատության համակարգին։ Մենք մի բաժին ենք։ Ու դա ի՞նչ է նշանակում, որ Աստված այստեղ երկրի վրա առանց մեզ չի ավարտելու իր արդարադատության գործը։ Նա սկսեց, նա ճանապարհ բացեց, նա արդար թակավորը, բայց գիտես, եթե սրա վրա կանգնես, ոչ մի բան չի լինի, թանկագինես։ Ես գիտեմ, որ կա դատարան, իմ մոտ մի անգամ եղել է կորուստ, գողերը ինչ-որ բան փորձեցին, այսինքն գողացան։ Ինչ է լինում, երբ որ դու չես գնում դատարան, քո հայցը տանելու, ոչ մի բան, ոչ մի բանը չես տանա։ Իսկ ինչ է լինում, երբ որ դու գնում ես ու կիսատ ես թողնում, էլի ոչ մի բան, ես ասի, ես գնացի ու կիսատ թողեցի, ասի սրանցից բան ստանալու չի։ Ու թողեցի։ Փոքր գումար չէր։ Բայց դեք մի քանի տուժվածներ կա, մի 7-8 հոգի։ Ես չգիտեմ, կարողան նրանցից որոշները ստացել են, որտեղ ես որբե վայրիկինը ստացավ։ Ես իրան նման չէի։ Ես իրան նման չէի։ Մենք պիտի հասկանանք այդ ինչպես գործեր, ինչի համար է Աստված, ինչպես դատավոր իր գահի վրա նստած, ինչ գործ կա անելու, մեր մասնակցությունը որն է եւ մենք ինչ անենք եւ ինչպես աղոթենք։ Ամեն։ Եվ Աստված մեզ հրավիրում, ասում է, մենք մուտք ունենք։ 12, խնդրում եմ, կարդացեք այդ գլուխները, Եբրայցից 4-ը, 16-ը, 10-ը, 19-ից 23-ը, ապշտան ոչ թուղթը, 12-ը, 22-ը և 24-ը, որ ասում է, մենք այսօր մոտեցել ենք այդեղ թվարկում է ինչին, բայց այդ գրված է բոլորի դատավորին Աստծուն, նոր ուխտի բարեխոսին Հիսուսին, արյանն եք մոտեցել, այսինքն մոտեցել նշանակում մենք այսօր համագործակցում ենք այդ դատական համակարգում, մենք այսօր համագործակցում ենք մեր Աստծո հետ փրկության եւ արդարադատությունը հաստատելու գործում, թե մեր կյանքում, թե երկրի վրա։ Եթե մենք չենք համագործակցում, մենք ունենք արդեն բաց ճանապարհ, բայց մենք կարող ենք ապրել, մենք կարող ենք աղոթել ինչ որ ձև, եւ մենք կարող ենք աղոթքները չստանալ եւ չստանալ ճեղքումները, բայց սա չէ Աստծո կամքը, ամեն։ Ինչի համար մենք պետք է դա անենք թանկագիներից, որովհետև մենք ունենք թշնամի։ Ոսող, այդ կինը, եթե իրան նեղացնող չներ, հաստատ չէր գա այդ դատարանները, ոչ էլ կուզենար գար, կուզենար իր համար հանգիստ ապրել, վայելել կյանքը, մենք էլ ենք ուզում, բայց այդպես չի, մենք այսօր ունենք թշնամի, որը կողոպտում է, թշնամի, որը ոսող է, որ մեր հակարակն է, որ խոսք ասում է, նա առյուծի պես մանա գալիս մռնչացող, որպեսզի տեսնի, որտեղ ինչ-որ մի բան վերցնի, պոկի և ում փչացնի։ Այդպեսի թշնամի ունեք։ Եվ դու ուզես, թե չուզես, մենք ստե երկրի վրա ապրելով, մանավանդ մենք, որ այսօր Աստծուն ճանաչում ենք, մենք նրա թիրախն ենք, նա կփորձի կողանալ, սպանել, կողոպտել։ Մենք ունենք մեր անցյալում, մեր գերդաստաներում շատ կողոպուտներ, մենք ունենք մեր ժառանգական գծով եկած շատ կողոպուտներ։ Եվ գիտեք, կան հարցեր, որ դու մտածում ես, էսի չի դադարում, կորուստը կորուստի հետևից, պրոբլեմը պրոբլեմի հետևից, հիվանդությունը մի ոտքի ծայրից գնում է, գնում է ձեռքի ծայրը, չեմ հասկանում, մարմնովս մանա գալիս, չի ուզում ինձ թողնի, եւ շատ հարցեր կան, դու աղոթում ես, բայց փոփոխություն չկա։ Եվ գիտես, դա նշանակում է կամ մեկը, որը քեզ կողոպտում է, կամ մեկը, որի դեմ դու պետք է երկնային դատարաններում հայց բերես։
Բայց դրա համար պիտի հավատաս, որ դու իրավունք ունես մտնելու երկնային դատարան։ Ահա ինչի համար Հիսուսը խոսում այս կնոջ մասին, եւ մենք էլ պետք է սովորենք գալ երկնային դատարանը հոր գահի առաջ, ինչպես արդարադատության Աստծուն, որովհետեւ նրանն է արդարադատությունը, որովհետեւ նա է, որ ճշմարիտ դատում է, նա է, որ արգելում է թշնամուն, ամեն։ Եվ տեսեք, Լուկա ասես, բայց մեզ իշխանություն է տրված, այո, բայց ես քեզ կասեմ, որ դա էլ է դատական համակարգի մի ամբողջ մասը։ Եվ մենք պետք է իմանալ ինչպես գործել, հա, ինչպես թակավորներ եւ քահանաներ, որպիսի մենք էֆեկտիվ լինենք։ Եվ ուզում եմ ասել, որ ընդհանրապես մի քանի բաներ կամ որ մենք պետք պարզ իմանանք։ Առաջինը, որ ես ու դու ունենք իրավունք դիմելու այդ դատարանը։ Աստված մեզ ասեց, որ մենք կարող ենք ամեն ժամանակ գալ իր մոտ։ Իրավունք ունենք։ Աստված նստած է գահի վրա ոչ թե իր համար, այլ որպեսզի մենք մոտենանք եւ մեր իրավունքները բերենք, ահոտքներով գանք Աստծո մոտ։ Առաջինը դու միշտ իմանաս, դու միշտ կարող ես գալ Աստծո մոտ եւ խնդրելու նրա արդարադատությունը, խնդրելու նրա լուծումը, խնդրելու, որպեսզի նա քո հարցերի մեջ միջամտի, քո ոսոխիցը քեզ փրկի։ Մյուսը պետք է ուղղակի իմանալ, որ եթե ոչ միայն իրավունք ունենք, մենք պետք է մեր գործը բերենք արդարադատության այդ տեղը։ Հա, մենք պետք է գրենք դա, մենք պետք է ինչ-որ մի բան գանք Աստծո առաջ, այսինքն այն ոչ թե այսպես Տեր, ես գալիս եմ քո մոտ, որովհետև ես խնդիր ունեմ, որովհետև կա մեկը, որ ինձ կողոպտում է, կա մեկը, որ թալանում է, կա մեկը, որ անընդհատ ինձ խոչընդոտում է, որ ես գնամ առաջ, ես ուզում եմ քեզ ծառայել, բաներ կան, որ ինձ խանգարում են, նորից ու նորից ճշնամին գալիս եմ խաղաղությունը գողանա, ես այստեղ վերականգնվում եմ, հետո նորից իրան կորցնում եմ, եւ շատ բաներ կա, որ մենք պետք է գանք Աստծո առաջ ու բերենք դա, եւ ասենք Տեր, ես գալիս եմ քո առաջ, որովհետև դու կարող ես դալուցել, որպեսզի այդ կողոպուտը վերջանա, ամեն։ Եվ հետո մենք պետք է հայտնվենք, ոչ միայն բերենք մեր գործ եւ հայտնվենք այնտեղ նստած են հատուկ մարդիկ, ովքեր դա անում են, ովքեր այդ հարցով զբաղվում են։ Եվ հաջորդը, գիտես ինչ պետք է անես, դու պիտի սպասես եւ հավատաս։ Հավատաս եւ սպասես, ինչպես այդ կինը, որ քո հարցը կլուծվի։ Ես ձեզ ասեմ, ես չհավատացի երրորդ նիստից հետո։ Ինչ են խոսում, ոնց են խոսում, դեռ արդեն սենց խոսի դատավորը։ Այ, ինչ մարդիկ են, բան էլ չունեն, էս սաղ կողոպտել տարել են, դու կգնաս նման նիստի։ Նո մոտավորապես մի բան տենց, էլի։ Ու ես էլ չգնացի։ Բայց գուցե եւ հետո սպասում եմ, գուցե ֆինանսները զգան, եթե ես չգնացի, ոչ մի ֆինանս էլ հետ չի գա։ Հասկանում եք, սա այդպես է։ Եմ մենք պետք է հավատանք եւ սպասենք։ Ու այդ հավատալ ու սպասել այդպես չէ, որ դու ուղակի սպասում ես։ Ես այսօր ուզում եմ քեզ մի փոքր գալ ասել, այսպես ինչպես ես եմ հասկացել, գաղտնիքներ ասել։ Հավատալ ու սպասելն են չի։ Ես տվեցի դատարան, դու պիտի հետամուտ լինես։ Այդ կինը գնում էր, նա հավատում էր, նա ամեն անգամ գնում էր ու նորից սպասում էր ինչ որ լավ բանի։ Նա գնում էր ու սպասում էր հացի լուծմանը։ Սպասել այդպես չի։ Ես տվեցի իմ գործը եւ քո գործը դրվեց այնտեղ։ Եվ 3 տարի հետո գնում եմ ասում իմ գործին չգա, ասես սիրելիս դու չես եկել քո գործի հետևից։ Հոմեք չեք լուծելու։ Դա նշանակում է, որ դու հետևում ես, որ դու անդադար գալիս ես։ Գիտես, ես պարզ բաներ ասեմ։ Երբ որ դիմում եք դատարան ինչ-որ բաներով, դա process է, չէ՞, ընթացք է։ Նենց է, դու գնացիր ու հենց նու տեղում ասես, հասկանալի արքո որոշում, դա ընթացք է։ Հարցեր են նայում, գործեր են նայում, հանգամանքներ են բացվում, ծածուկ բաներ են բացվում, լինում է, որ դու գիտես, ում դեմ ես դուրս գալիս, լինում ես, ասում ես, ինձ կողոպտել եմ, չգիտեմ գողը ով է, պետք է բռնել, ժամանակ անցնում, որպեսզի գողը բռնվի, հետո իրան դատեն, հասկանում եք, չէ, սա process-ը, ու երբ որ մենք մեր հարցերը բերում ենք Աստծո մոտ, մենք պետք է ուզեն, ոչ թե պատրաստ լինենք անցնելու process-ը Աստծո հետ միասին, համագործակցենք, ու այսինքն Աստծո հետ միասին, երբ որ դու բերում ես քո գործը, դու պիտի համագործակցես իր հետ։ Դու չես կարա ասես, դե ես բերեցի, դե Աստված չպատասխանեց։ Ես չգիտեմ ինչու այդ կինը այդքան երկար գալիս էր, բայց ընթացք էր դա իրենից վերցնում, ամեն։ Եվ հիմա ես մի փոքր ուզում եմ ուղակի, գիտեք ինչ, խոսել որոշ բաների մասին, ինչպես մենք մտնենք Աստծո դատարանները, գիտեք։ Մենք այսօր քահանաներ ենք եւ թագավորներ ենք։ Եմ մեր ծառայությունը քահանայական է։ Եվ ես այսպես եմ հասկանում, մի քանի տեղերով Աստվածաշնչից ես կարող եմ ասել։ Հիմա եկեք գանք պրակտիկ մասին։ Մենք խնդիր ունենք, որը տարիներով չի լուծվում։ Մենք աղոթում ենք մեր զավակների համար, որոշները եկել են ապաշխարության, որոշները բռնված են դեր։ Ու գիտես, մտածում ես, մեկ այնքան արագ է փրկվում, մյուսի համար տարիներ, տասնյակ տարիներ է պետք։ Եվ մենք չենք հասկանում ինչու, բայց մենք մի բան ենք հասկանում, որովհետև կա թշնամի եւ կան ճանապարհներ, որով ինքը պահում է։ Կան ժառանգական երկար սերունդից սերունդ եկած անեցքներ։ Իհարկե Հիսուսի արյունը զորավոր է, բայց որպեսզի Հիսուսի արյունը գործի, մենք պետք է իմանանք ինչպես անել։ Կան բաներ, որ սերունդ է սերունդ, այդ մարդկանց ընտանիքում նույն բանն է։ Դու պատերազմ ես քո բնավորության հետ,
ինքդ քեզանով ու նորից սայթաքում ես, կան բաներ, որ փոխանցված են, կան բաներ, որտեղ թշնամին կողոպտելը, կան բաներ, որտեղ քո ծառայությունը դու ուզում ես աստծոյից վազես, քեզ հիմա դու տեղում դոփում ես, դու աղոթում ես, ծոմ ես, բամ, գիտես, այս բոլոր հարցերը խոսում են նրա մասին, որ կա մեկը, որը չի ուզում, որ մենք ունենանք պատասխաններ, որ մենք առաջընթաց ապրենք, որ մենք բարգավաճենք, ոչ միայն ֆինանսական եմ ասում, որ մենք զորության մեջ քայլենք, հասկանում եք սա։ Գիտեք, երբ որ գործկարակելություն արքելներին ծեցեցին, հիշում եք, չէ՞, արքելում ենք ձեզ Հիսուսի անվան մասին խոսել, ինչ անեք, ծեցեցենք, բաց թողնենք, բոլորը գիտեն, հրաշք են արել, չեն կարող ուրիշ բան անեն։ Նրանք եկան ու գիտես ասի Աստված, նայի իրանց, նրանք միանգամից դիմեցին Աստծո դատաստանին, տես իրանց սպառնալիքները, Աստված, լսիր իրանց սպառնալիքները, ու քեզ ենք տալիս սրանց հարցը, իսկ մենք խնդրում ենք քեզանից զորություն, որ չվախենանք, զորություն, որ չեղկենք, զորություն, որ կարողանանք գնանք առաջ։ Գիտես, իրանք այդ բանը խնդրեցին ու տիրոջը դուր եկավ, իրանք կանգ չէր, ասում է, դու այդ հարցերը լուծիր, մենք սրավրա ժամանակ չեն կորցնելու, մենք քեզանից մի բան ենք ուզում, դու մեզ կանչել ես Հիսուսի անվան մասին խոսել, ու նրանք Աստծուց, նրանք եկել են Աստծո գահի առաջ, նրանք բերել են այդ գործը, և նրանք Աստծուց խնդրել են, որ ինչպես դուր մեզ զորություն գնալու առաջ, դուր մեզ զորություն շարունակել ավետարանը քարոզել հրաշքներով, նշաներով, ու խոսք Աստված լսեց, եւ միանգամից Սուրբ Հոգով լցրեց, ու այդ իրանք զորացած գնացին, եւ մեծ հրաշքներ իրանք ձեռքերով կատարվեցին։ Գիտեք, սա շատ կարեւոր է, պարտադիր չի իրանք անցնեն պրոցեսը, բայց իրանք գիտեն ում դիմեն, ու իրանք գիտեն, որ նա արդար Աստված է, ու Աստծուն դուր եկավ այն, ինչ որ իրանք խնդրեցին։ Այսօր շատերից մեր կյանքում պետք է այդ բանը խնդրել Աստծուց։ Տեր, ես ուզում եմ ազատ լինել այդ երջոտությունից, ես ուզում եմ վախից ազատ լինել, ես ուզում եմ վիրավորանքից ազատ լինել, ես փորձել եմ իմ ոչ չի ստացվում, ես այսօր եկել եմ քո մոտ ու խնդրում եմ ազատիր ինձ ոսոխից, որ ինձ տանջում է, որ ինձ բաց չի թողնում, ես ազատություն եմ խնդրում։ Դու գիտես, գալիս ես Աստծո առաջ, Աստված լսում է քո խնդրվածքը, ընդունում է, հետո ինքը սկսել է գործը վերլուծել։ Եվ այդ գործի մեջ կլինի բաներ, որ ինքը կասի, դու պատրաստ ես սա փոխել։ Սա կոչվում է համագործակցել, թանկագիներ ես։ Եվ առաջին, ինչ պետք է ես ուղղակի մենք վերցնենք, դա ապաշխարությունն է։ Ապաշխարությունը դա արդարադատության շատ կարևորագույն, ոնց ասեմ, բաժինն է, առանց դրա չկա։ Առանց ապաշխարության չկա արդարադատություն։ Երբ որ մենք ապաշխարություն բառը լսում ենք, ասում ենք, հայելի խոսեցին ապաշխարություն, Տեր, ներիր մեղքերը, սա չի ապաշխարությունը։ Ապաշխարությունը շատ կարևոր փուլ է, հասկացեք դա։ Շատ հարցեր է լսնում։ Ապաշխարությունը մեզ լսնում է համարձակությունով։ Աստծո խոսքը Առաջի Հովանեսի մեջ ասում է, եթե ձեր սիրտը ձեզ դատապարտում է, էլ ինչ կան ավելի Աստված։ Բայց եթե ձեր սիրտը ձեզ չի դատապարտում, խղճմտանքը, դուք ունեք մեծ համարձակություն դեպի Աստված։ Եվ հետո նույն Առաջի Հովանեսի մեջ ասում է, եթե մեր սիրտը մեզ հանդիմանում է կամ մի բան, որ պետք է մենք Աստծո առաջ բերենք, ու հետո ասում է, եթե մենք ապաշխարենք, խոստովանենք, նա արդար և հավատարիմ է, կմաքրի մեր մեղքերը, կջնջի մեզ ու կվերականգնի։ Այսինքն, ապաշխարությունը մի բան չի, որից մենք պետք է փախնենք, սա մի բան է, որ բերում է մեզ ճիշտ իրավի դիրքի մեջ, որպեսզի մենք կարողանանք դատաստաններում արդարադատության Աստծո հետ միասին շարունակենք հարցեր լուծել։ Սա շատ կարևոր բան է, թանկագիներ ես։ Ես այսօր չեմ ուզում խոսել ապաշխարության, բայց սա անբաժանելի մասն է։ Ես գալիս եմ Աստծո մոտ ինչ որ մի խնդրվածքով, ու գիտես, Աստված ասեց, ես լսում եմ, կասի, ես լսում եմ քո խնդրվածքը, բայց հետո ինքը, գիտես, ինքը ինձանից է սկսելու, որովհետև քո կյանքում կան բաց դռներ, որտեղից թշնամին գալիս և կողոպտում է։ Մի քանի տեղ Աստվածաշնչում ինքը բժշկեց հիվանդներին, ասեց, գնա, այլևս մեղք չանես։ Դա ինչ է նշանակում, որ այդ մարդկանց մեղքը բացեց դուր, որպեսի կործանի չգա և կողոպտի և վերցնի իրանց առողջությունը։ Ոչ միշտ, բայց մի քանի դեպքերում լինում է, որ ընդհանրապես նման իրավիճակ չկա։ Եվ հիշում եք ինքը ինչ ասեց այն կնոջ մասին, որ 18 տարի կրացած էր, նա չասեց մեղան չես, նա ասեց, այս Աբրահամի զավակին, դուստրին, որը 18 տարի սատանան կապել է, միթե պետք չէ արձակել շաբաթորը։ Այսինքն ինքը նախանձախնդրությամբ եկավ և արդարադատություն ասեց, սա անարդարը, ինքը Աբրահամի զավակն է, և կողոպուտի չի իրան ուղակի անարդար ձևը պահում է, նա պիտի ազատ արձակվի։ Այս սա է նշանակում դատաստան, սա է նշանակում, որ Աստծո արդարադատությունը գալիս է, ամեն։ Եվ գիտեք, դա շատ կարևոր է, որովհետև նույնպես ասեմ, որ ապաշխարությունը բացում է մեզ համար ճանապարհ, որպեսզի Քրիստոսի արյունը մեր հաշվին, մեր օգտին խոսի։
Երկնքում Հիսուսի արյունը խոսում է։ Բայց երբ որ մենք ոչ ճիշտ դիրքի վրա ենք Հիսուսի արյունը կարալ լրի, երբ որ մենք ապաշխարում ենք Քրիստոսի արյունը սկսում է խոսել մեր օգտին, առաջի Կորինթացիների 11-ում Պողոս Առաքյալը եւ խոսում էր եկեղեցու հետ, երբ որ դուք հաղորդություն ընդունեք եւ մոտենաք Հիսուսի արյանը, քննեցեք ձեր սրտերը։ Այսինքն ես պետք է քննեմ, ասում եմ ձեր անձերը դատեցեք, քննեցեք, որովհետեւ գիտեք ինքը ասում է դա շատ վտանգավոր է մոտենալ դրան անարժան ձևով, առանց հասկանալու ինչ ենք մենք անում։ Եվ գիտես, ասում է, ով որ անարժան ձևով մոտենում է, այդ արյունը իր համար դատապարտություն է։ Դա նոր կտակարանում է գրված։ Բայց Աստված ասում է, որ այդ արյունը մեզ համար խոսի ինչպես օրհնություն եւ ինչպես արդարություն։ Եվ հետո գիտեք շարունակում է, դրա համար տենց էլ ասում է, շատերը ձեզանից հիվանդ են, ցավակար են եւ որոշները ննջել են։ Տեսեք, Հիսուսի արյունը նա խոսում է մեր համար, բայց երբ որ մենք մոտենում ենք Հիսուսի արյան առանց խորհելու մեր կյանքի մասին, առանց վերլուծելու, առանց մեր անձերը բերելու Աստծո առաջ, գիտես, նա կարող է մեզ դատապարտություն ունի։ Իսկ ապաշխարությունը թանկագիներս, նա ինչ է անում, նա օգնում է, որ Հիսուսի արյունը խոսի մեր օգտին։ Երբ որ մենք ապաշխարում ենք, երբ որ մենք քննում ենք մեր սրտերը, դա շատ կարևոր է, որ մենք գործ ունենք երկնային դատարաններում, մենք գործ ունենք սրբության սրբոցում, մենք գործ ունենք Սուրբ Աստծո հետ։ Դա ոչ թե ու սարսափելի է, դա շատ հրաշալի է։ Երբ որ մենք մաքուր ենք, երբ որ մենք մեր խղճ մտանքները մաքրում ենք, երբ որ մենք խոստովանում ենք ու գիտեք, այսօր մոդայիկ չի ասել ապաշխարել։ Բայց շատ ծառայողներից դուր է գալիս, ասում է, ամեն օր վերցրեք ժամանակ ապաշխարելու։ Օրը վերջացավ, եկեք Աստծո առաջ։ Որտեղ մենք օրվա ընթացքում հաստատ շատ տեղերում վրիպել ենք, շատ բաներ սխալ ենք խոսել, շատ բաներ սխալ ենք մտածել, որոշ քայլերը ճիշտ չենք արել, եւ ինչքան լավ է, գիտեք, դա նշանակում անկեղծ ասեմ, սա կոչվում է, երբ որ մենք գալիս ենք Աստծո ապաշխարոսում, որ Աստված մեզ ներսում դատում է մեր խղճ մտանքով, ինչի համար, որպեսզի ոչ թե սպանի, այլ որպեսզի մեզ բերի ճիշտ վիճակի մեջ, որ մենք շարունակենք իրագահի առաջ մեր բարեխոսական ծառայությունը, թե մեր կյանքի համար, թե մարդկանց համար, ում համար մենք կանգնացենք։ Ամեն։ Էլի տեղեր կան, նա ասում է Մարկոսի 11-ում, նա ասում է, երբ որ կանգնած ենք աղոթքին, հիշում եք, ներեցեք, որպեսի երկնային հայրը ձեզ ների։ Սրանք նոր կտակարանում է։ Որովհետև եթե դուք չներեք մարդկանց մեղքեր, ձեր երկնային հայրն էլ չի ների։ Հիմա այդ ո՞նց չի ների, եթե ներել ասում ես ներում է, նա չի լսի քեզ, երբ որ դու գաս քո հայցով։ Մինչև որ դու չգաս ճիշտ իրավիճակի մեջ, մինչև որ քո կյանքում հարցերը չլուծվեն, գիտեք շատ տեղեր Աստվածաշունչը սենց է ասում, որ ամուսիների սխալ վերաբերմունքը կանանց հանդեպ փակում է իրանց համար աղոթքի պատասխանը։ Դա այդպես ասում է խոսքը։ Որպեսզի ձեր աղոթքները լսված լինեն։ Տեսեք, Աստված արդարադատության Աստված է։ Նա ուզում է մեր հարցը լուծել, բայց նա ուզում է, որ մեր սրտի մեջ էլ մենք մեր հարցերը լուծենք։ Հակոբոսի մեջ էլ է գրված, մեկը մյուսին խոստովանեք ձեր հանցանքները, որպեսզի աղոտ կանեք իր համար եւ բժշկվեք։ Տեսեք, խոչընդոտներ կան աղոթքի, խոչընդոտ կա բժշկությանը։ Դա չի ասում, որ մենք սրանից դու վախենանք Աստծո սրահները, դե ես ո՞նց գամ, ես էս ունեմ, վազիր Աստծո սրահները, որտեղ առաջինը արյունը կամ ակրիք է, սա կվերականգնի, եւ հետո դու կգնաս քո երկրորդ քայլի մեջ։ Ամեն։ Եվ մենք պետք է առաջինիս ասի, ինչպես մենք գանք Աստծո դատաստանները, առաջինը մեր անձերը Աստծո առաջ բերելով։ Եվ նույնը մենք կարող ենք անել, երբ որ մենք աղոթք ենք անում մեր գերդաստանի համար, հարազատների համար, մեղավոր մարդկանց համար, հա, մենք աղոթում ենք տնօրենների համար, որոնք ճիշտ չեն վարվում, ոչ թե դատապարտում ենք մեր հարևանների համար, գիտեք ինչ, նույնը մենք կարող ենք անել, Տեր, մենք գալիս ենք ինչպես քահանաներ եւ խոստովանում ենք, որ այո, իրանք այսօր ճիշտ չեն ապրում քո առաջ։ Այո, այսօր իրանք սխալ բաներ են անում։ Իրանք մեղքի մեջ են, սրա մեջ են, մենք սա ասում ենք ու խնդրում ենք, որ դու ներես, ու խնդրում ենք, որ քո արյունը խոսի իրանց օգտին, ոչ թե դատապարտության համար։ Եվ խնդրում եք, որ դու գաս իրանց կյանքի մեջ եւ արգելես սատանային, որ իրանց պահոմաբռնության մեջ։ Մոտավորապես այսպես ենք մենք աղոթում։ Որովհետեւ մենք պետք է հասկանանք, որ մենք ճանապարհ, երբ որ մենք խոստովանում ենք, մենք ճանապարհ ենք բացում, որպեսզի Աստծո արդարադատությունը գա այդ մարդկանց կյանքի վրա։ Դրա համար եւ Աստված մի տեղ ասում է, օրհնեցեք ձեզ հալածողներին, աղոթ կարեք ձեզ նեղացողների համար։ Որովհետև սա ճանապարհ է բացում Աստծո արդարադատության համար։ Դուք ասես, ես չեմ ուզում իմ թշնամու համար աղոթել,
Ուրեմն քո թշնամին ավելի երկար կմնա քո թշնամին։ Եթե դու ուզմես քո թշնամին շուտով շրջվի եւ դառնա քո ընկերը, դու ունես մի ճանապար։ Այս ճանապարը գալ Աստծո մոտ եւ իր համար կանգնել եւ խնդրել Աստծո արդարադատությունը, որպեսզի նա ազատագրվի սա Աստծո արդարադատությունը։ Ոչ թե թող գա իր գլխին այդ ամեն ինչը, չէ՞։ Ամեն, գիտեք, սա այնքան լուրջ է, որ մենք պետք է այս բոլոր բաները իմանանք, որովհետև սա մեզ համար կբացի մուտքը, որ մենք գանք Աստծո մոտ եւ բերենք խիզախ ձևով, կանգնենք, ասենք, Տեր, հիմա ես կանգնած եմ քո առաջ, հիմա ես հեռացրել եմ իմ կյանքից ամեն բան, հիմա քո արյունը մաքրել է ինձ եւ հիմա ձայն ես խնդրում եմ, որ քո արյունը խոսի իմ իրավիճակի մեջ, իմ օգտին, իմ բարեկամների համար։ Սա մեծ խիզախություն է մեզ տալու, թանկագիներ։ Միտեղ էլ ուղակի ասեմ, որ մենք իմանանք ինչքան Աստված լուրջ վերաբերվում։ Գիտեք, այդ պատմությունը թագավորի, որին մեկը պարտք էր եւ շատ մեծ պարտք էր եւ աղաչում ու խնդրում էր, ներիր։ Թագավորը ներեց։ Այդ մարդը շրջվեց, գնաց ընկերոջը գտա, որը շատ փոքր պարտք ուներ իրան։ Եվ վզից բռնեց ու խեղտեց ու նստացրեց իրան բանդ, որովհետև այն մարդն էլ չէր կարող։ Ու գիտես ինչով ավարտվեց, թագավորը լսեց ու գցեց այդ մարդուն բանդ, ասեց՝ ես քեզ ներել եմ, միթե դու էլ պետք չէ որ ներեիր։ Գիտես, Աստված ուզում է ողորմությանը եւ մեր կյանքում եւ ուրիշի կյանքում։ Երբ որ մենք ներում ենք ուրիշին, Աստծո ողորմությունը գալիս է այդ ուրիշի վրա։ Երբ որ Տերը մեզ ներում է եւ մենք ներում ենք ուրիշներին, մենք թույլ ենք տալիս, որպեսզի Աստծո ողորմությունը գա ոչ միայն մեզ վրա, այլ եւ այն մարդու վրա։ Եթե նա ներեր, գիտես, նա կլիներ օրհնված եւ այն մարդը կլիներ օրհնված։ Եվ Տերը հենց դրա համար էլ իրան ներեց, որպեսզի նա կարողանա մյուսին ների, որպեսզի իր միջոցով, այս մարդու միջոցով այն մարդուն էլ օրհնի։ Որտեղ քանի դու պարտքի մեջ ես, դու ոչ ոքին չես ների պարտքի համար։ Բայց երբ որ Աստված քեզ ներեց, քեզ համար այնքան հեշտ է։ Եվ Տեր այս ճանապարհ օգտագործեց ոչ միայն այս մարդուն օրհնություն անելու, այլ մյուս պարտատերի ու տիրոջը, այսինքն որը պարտք էր, չէր կամտար, որ իրան էլ օրհնի դրա միջոցով։ Այսպես է Աստված իր արդարադատությունը հայտնում։ Նա չի գործում իր հասկացած ձևերով, թանկագիներս։ Մեր սիրտը, մեր միտքը պետք է փոխվի շատ մարդկանց հանդեպ, որ մեր շուրջն են եւ իրավիճակների հանդեպ։ Երբ որ մենք ներում ենք, Աստծո ողորմությունը գալիս է մարդկանց վրա։ Եվ դրա համար, երբ որ մենք գալիս ենք այս դատաստանները, որ այդ ոնց ասեմ, դա շատ կարևոր բան է ապաշխարություն, այսինքն գալ Աստծո առաջ ճիշտ դիրքի վրա։ Այսօր շատ մարդիկ երբ ռիսկ չեն գա, ասեն, ես գամ Աստծուն խնդրեմ այս բանի մասին, չեմ կարող, ես Աստվածաշունչ չեմ կարդում, եկեղեցի վաղուց չեմ գալիս, խիզախություն չունեմ, համել այդքան էլ լավ չեմ քայլում, վաղուց էլ, չգիտեմ, աշխարհիկների հետ եմ նստում խոսում, թամպես Աստծո մասին չեմ մտածում, գիտես, իրան կորսում են իրանց խիզախությունը։ Թանկագին մի մնա այդ վիճակի մեջ, արի Աստծո սրաների մեջ, ասա Տեր, ես աղոթում եմ, ես այս վիճակի մեջ եմ, ես գիտեմ, որ թշնամին ինձ կողոպտում է, ես ուզում եմ քո հետևից գնալ, ինձ դժվար է, բայց ես ապաշխարում եմ, որ ես չեմ կպել քեզ, ես ապաշխարում եմ, որ ես քո վստ չեմ վստահել քո շնորհքին, որ դու կարող ես, որ ես չեմ վազել քո գահի առաջ, որ ես չեմ խնդրել քո միջամտությունը, եւ հիմա Տեր, ես խնդրում եմ, թող քո արյունը խոսի իմ կյանքի համար, թող քո արյունը հեռացնի ինձանից այդ թշնամությունը, թող քո արյունը կոտրի այդ լուծը, որ անդադ ինձ հետ ապահում, ու գիտես, եթե դու այդպես անկեղծ ասես, Աստված կթափ իր շնորհքը եւ դու դուրս կգաս հաղթանակաձևով։ Դրա համար երբեք մի հեռացիր, միշտ վազի Աստծո դատարանները, թե քեզ համար, թե ուրիշների համար։ Ու երբ որ մենք այս ամենը անում ենք, մենք հաջորդն ենք անում։ Հաջորդը դա ճանաչել Աստծո ճանապարհները, դա այն է, ինչի մասին մենք այսօր խոսել ենք։ Եվ գիտեք ինչ, կանգնել Աստծո հետ միասին եւ պահանջել արդարություն այնտեղ, որտեղ կա անարդարություն։ Ինչպես Հիսուսը կանգնեց, ասեց՝ «Միթե այս կնոջը արդար չէր, որ նա ապրի առողջ»։ Միթե նրան պետք չէր ուղղակի ազատագրել։ Երբ որ մենք գալիս ենք արդեն այս վիճակի մեջ, մենք կարող ենք խիզախ ձևով կանգնել, ամեն։ Եվ որտեղ դու տեսնում ես անարդարություն, դու համագործակցում ես երկնային դատարանի հետ։ Գիտեք, դա դժվար չէ, մենք ասում ենք, այո հայր, իմ ընտանիքում կան այսպիսի բաներ։ Այո, կա խաղամոլություն, կա թմրամոլություն, կան հաշտություն, իրանք իրար չեն սիրում։ Ես գալիս եմ, ես իրանց տեղը դեր խոստովանում եմ, որ դա քո առաջ անօրենություն է։ Ես կանգնած եմ ինչպես քահանա իրանց առաջ։ Եվ ես խնդրում եմ, որ քո արյունով մաքրես
այդ մեղքը Տեր, եւ քո արյունը խոսի իրանց օգտին։ Ես խնդրում եմ, որ Քրիստոսի զոհը խոսի իրանց օգտին։ Ես խնդրում եմ, որ Քրիստոսի մահը խոսի իրանց օգտին։ Ես խնդրում եմ, որ դու քո արդարությունը թափես իմ ընտանիքի վրա։ Մենք վախենում ենք այդպես աղոթել, մտածում ենք, որ Աստված արդարությունը թափի, սաղին կպատժի։ Բայց մենք այդպես չենք, ու ես խնդրում եմ ոչ թե իրանց գործերի համար, այլ ես խնդրում եմ քո որդու թափած արյան համար, որ այսօր գահի առաջ խոսում է, որովհետև Հիսուս Քրիստոսը խոսք ասում է, նա վերցեց ամեն մի գրվածքը, որ մեր դեմ էր եւ խաչապայտին գամեց։ Նույնպես խոսք ասում է, որ Աստված Քրիստոսում աշխարհ իր հետ հաշտեցրեց եւ մեղքերը մեզ չի համարում։ Մենք կարող ենք գալ ու ասել, այո Տեր, ես ապաշխարում եմ, որպեսզի թշնամին կորցնի իրանց վրա զորությունը, եւ թո եւ կանչում եմ քո արյան ձայնը, կանչում եմ քո արյան զորությունը, կանչում եմ քո զոհի զորությունը, կանչում եմ քո անունը եւ կանչում եմ քո արդարադատությունը, որ դու գաս եւ ընտանիքիս մեջ հրաշ կանես, որ դու ոսոխից փրկես, որ դու տանջանքից ազատես իմ բարեկամներին, իմ հարազատին, իմ որդուն, իմ դուստրին, մենք այդպես ենք աղոթում առանց դատապարտության։ Աստված նայում է Քրիստոսի արյանը եւ Աստված իր ողորմությունը եւ իր փրկությունը պատրաստացույց տալու։ Եթե գտնվենք մենք, եթե մենք սովորենք նալ երկնային դատարաններ, եթե մենք ինչպես եկեղեցի անենք այն, ինչի մեջ մենք կանչված ենք, դա լինի մեր անձնական կյանքը, դա լինի մյուսի կյանքը, դաշնակարը կարող է բարձրանալ։ Գիտեք, սա մի մեծ հայտնություն չի, բայց ես ուզում եմ, որ մենք այսօր իմանանք, եւ ես խոսեցի, որ ընթաց կա, երբ որ դու քո գործը բերում ես Աստծո առաջ, դա ընթաց կա։ Ես չգիտեմ ոնց Աստված մեր հետ խոսելու։ Դա ձերքերը նստելու ժամանակ չէ, Տեր, ես շարունակում եմ աղոթել։ Ես չգիտեմ որտեղից է կողոպուտի մազգի մեջ, ես չգիտեմ որտեղ է արմատը, ես գիտեմ Քրիստոսի արյունը ուժեղը, բայց եթե դու կարող, եթե պետք է, դու կարող ես բացել, եւ գիտես հնարավոր Աստված բացի քեզ, որտեղից է գալիս արմատը կողոպուտի, որտեղից է գալիս կախարդությունը, որտեղից է գալիս հիվանդության պոչը կամ այն, որ ասում է գալիս այս բան, գիտես, սա նույնպես դատական պրոցեսի ժամանակ է, եւ Աստված ուզում է քո հետ միասին ասի, ասում է, այս սա է, հիմա կանգնիր եւ արգելի այդ անեծքը եւ ապաշխարի այդ անեծքի համար, որ քո ազգատոհմի մեջ եղել են կախարդներ եւ նման բաներ, եւ դու կանգնում ես եւ դու ապաշխարում ես եւ դու քանդում ես դա, եւ դա եւս մի քայլ է արդարադատության մեջ, որ Աստված շարունակում է պրոցեսը աշխատել։ Հիվանդությունը քեզ տանջում է, դու գալիս ես Տեր, ես այսքան ժամանակ կանգնած եմ, ինչու՞ նա խնդիրը, ես գիտեմ, որ դու բժիշկն ես, կա մի բան, որ խոչընդոտում է, եւ Աստված կարա ասի, այո, դու չես ներել, սա պրոցես է, ու նոր փաստ դուրս եկավ, վաո Տեր, ու ինչքան լավ Աստված, շնորհակալություն, որ դու բացեցիր, ու նորից մենք ինչ ենք անում, բերում ենք դա Քրիստոսի արյան տակ, եւ Աստված եւս մի հատ էջ հեռացնում է քո կյանքից եւ պրոցեսի մեջ արդարադատության, որպեսզի գա քո իրավիճակի մեջ եւ քեզ փրկի այդ վիճակից։ Եվ շատ բաներ կան։ Աստված ինչու ինձ ամեն անգամ աշխատանքի տեղում վրընդում են, որտեղ գնում եմ իվ այլն, Աստված ասում է, դու անազնիվ ես աշխատում։ Դու մտածում ես, դու ճիշտ ես։ Հավեսով չես աշխատում։ Տիրոջ օգտին չես աշխատում։ Հավատարմ օրեն չես աշխատում։ Մի քիչ էլ որտեղ կարող ես մի փոքր կողոպտում ես, օրինակ եմ ասում, եւ ինչ անես, փախնես, Տեր, շնորհակալություն, եթե սա է ճանապարհը, այսինքն նա բռնեց գողին, դու բռնեցիր գողին, շատերս չենք ուզում ենք ճանաչել այդ բաները, բայց ինչու չի բժշկում, բայց ինչու չի փոխվում, պրոցես կա, համագործակցիր Աստծո հետ, նորից արի, Տեր ջան, ես շնորհակալ եմ, քո արյունը այսօր խոսում է, եւ կգա մի պահ, գուցե Աստված ասի, ես արդեն քո աշխատանք արեցի, հիմա գնա փարաբանիր եւ դու շուտով կտեսնես լուծումը։ Գիտես, սա process է։ Մենք այնքան արագ ենք ասում, ես աղոթեցի, բան չեղավ։ Բա ուր Աստծո պատասխանը։ Տեր, պարտքից երբեմն ազատվելու, այստեղ է սա։ Եվ Տերը կարող ասի, գիտես, մեկը կա քեզ վաղուց պարտքա չի կարում տա, ուղղակի ներիր։ Ներիր։ Դու ներում ես մեկ էլ, վաո, Աստված հրաշքով զարմանալի ձևով քո պարտքը ուղակի լուծում է քո հարցը։ Ես չգիտեմ ոնց է ինքը խոսելու, բայց սա process է, երբ որ մենք անկեղծ գալիս ենք ասում, ու դու չենք ասում, է, տենց բան չկա, երրորդ անգամ ես թողեցի դատել, չգնացի, ու մենք գալիս ենք նորից ոչ թե դժգոհությամբ, Տեր ջան, ես գիտեմ, որ իմ գործը արդեն քո մոտ է, ես գիտեմ, որ Հիսուս արյունը խոսում է, ինչ պետք է ես եւ անեմ, կամ բաներ, կարող ասի երկրպագիր, կարող ասի այս հարցերը լուծիր, կարող ասի մյուսի պարտքը մարիր, կամ գիտես գնա այն մարդու մոտ,
Եվ տարիրան այս բանը նվիրիր, ես չգիտեմ։ Սա process է, որտեղ Աստված գիտի բաներ, ունա ամեն բան դեպի արդարություն կանի, ու մեզ պետք է սովորել Աստծո հետ համագործակցել։ Դա դժվար է, ինչքան հրաշալի է, այսինքն դատաստանը մեզ համար հրաշալի է, ընտրյալներիս համար հրաշալի է։ Եվ երբ որ մենք կանչում ենք արդարադատությունը մեր բարեկամների համար, որ Աստված իրավունք անի, որտեղ նրանք բռնված են, գիտենք, այն ժամանակ դա էլ է բարի իրանց համար, երբ որ մենք ճիշտ սրտով են գալիս, Աստված ուզում է, որ մենք պատասխաններ ստանանք, նա ուզում է, որ մենք գանք ու անցկացնենք ժամանակ Աստծո սրահների մեջ, երբ որ մեր հարցերը բերում ենք, չվազենք, 10 տարի վազմես էս բժշկի մոտ, այն բժշկի մոտ, բողոքում ես չի լինում, սա չի լինում, Աստված չէ, լսի, դե ու թե այդքան ժամանակ սովորել Աստծո արդա դատաստարաններում լինել ու Աստծո հետ խոսել, ու ասել, Տեր, էլ ինչ կա, դու էլ մաքրված կներ, քո սիրտն էլ փոխված կներ, քո հավատքն էլ կբարձրանար, քո մարմինն էլ բժշկվածներ, քո կյանքն էլ ու ծառայությունը ուրիշը կլիներ, ավելի արագ։ Եկեք մենք իրականում Աստծո ճանապարհներով գնանք ու իմանանք, որ նա մեզ սիրում է, նա մեր կողմից է, նա որ իր որդուն չէ ափսոսաց մեզ համար, տվեց մեզ բոլորի համար, միթե նրա հետ միասին չի տմնացածը։ Եվ հիշեք մի բան, Աստված երբեք, երբեք չի փնտրել ճանապարհներ մարդկանց սպանելու, պատժելու։ Նա միշտ փնտրել է ճանապարհ, ինչպես իր դատաստանը ողորմությանը շրջի, եթե գտնի մեկին, որը կկանգնի ու կբարեխոսի։ Դա միշտ է եղել։ Դա լինի Նինվեի համար, Սոդոմի համար, մարդկանց համար, առանձին մարդկանց համար, կապ չունի։ Ու մենք այդպիսի հրաշալի Աստված ունենք։ Այդպիսի հրաշալի Աստված ունենք։ Փառք Աստծուն։ Եկեք մենք վերցնենք ժամանակ, միջև փառաբանության թիմը բարձրանա։ Գիտես, ես չգիտեմ ում հետ ոնց, ես այս օրերին գնում, ես այս օրերին ինքս կարիք ունեմ, որ Տերը ինձ ցույց տա, որտեղ է թշնամին կարողանում կողոպտել, որտեղ կան բաց դռներ, թե իմ գերդաստանի համար, ու գալ ու հնարավորին լինել շատ ազնիվ ու թույլ տալ, որ Աստված խոսի իմ կյանքի մեջ։ Նա միշտ արդար է, երբեք չմեղադրենք, մենք կարող ենք սխալ լինել։ Դու այսօր լսեցիր, դու միթե դա հաճելի չի ու միթե դա քաղցր չգալ այդպես Աստծո մոտ։ Ժամանակ անցկացներ իր մոտ ու չշտապել ասել, որ ոչ մի բան չի փոխվի, Աստված չի պատասխանում։ Սիրելիս, թույլ տու, որ Աստված այդ պրոցեսը դատական անցկացնի, շատ փաստեր հանի, հարցեր լուծի մեկ առ մեկ, եւ կգա այն կետը, որ ինքը կասի, «Ա հիմա ժամանակն է, այլևս ոչ մի բան չի խանգարում»։ Հիմա ապաշխարության միջոցով, աղոտքի միջոցով, բաց բաների միջոցով որ խոսել ես, եւ ուրիշ շատ բաների հնազանդության միջոցով, ամեն բան արված է եւ արդեն ժամանակն է քո հարցը լուծելու։ Ես հավատում եմ, որ դա այդպես է։ Բայց ինչպես մենք կվերաբերվենք, ինչքան մենք հետամուտ կլինենք, դա դրանից է կախված, թե ինչքան արագ մենք կունենանք հաղթանակներ մեր կյանքում։ Գիտես, դա բոլոր ոլորտներին է վերաբերում, ֆինանսական, ընտանեկան, ամուսնության, ինչ ուզում ես, ծառայության, բոլոր ոլորտների, բժշկության, ազատագրության, բոլոր ոլորտներին, ամեն։ Մեր Հայրը սպասում է, եկեք մենք վերցնենք ժամանակ, հալելույա Տեր, մենք այնքան շնորհակալ ենք Տեր, որ դու մեզ այնքան ես սիրում, որ դու ոչ մի բան մեզանից չես ծածկում։ Մենք այնքան շնորհակալ ենք, Հայր, որ այսօր կա շնորհքի գահ եւ ողորմության գահ, որտեղ մենք կարող ենք մոտենալ եւ քահանապետը, որը մեզ համար բարի խոսում է, գիշեր ու ցերեկ անդադար քո գահի առաջ։ Մենք այնքան շնորհակալ ենք, որ մենք հրավերք ունենք մտնելու այդ երկնային սրահները եւ քո հետ միասին արդարադատության այդ վճիռների մեջ մասնակցել։ Մենք այնքան շնորհակալ ենք, որ դու մեզ ընտրել ես, Հայր, ինչպես թագավորներ ու քահանաներ, որպիսի մեր միջոցով քո արդարադատությունը եւ քո իրավունքը ու բարությունը կարողանա հասնի մարդկանց, որ տանջված են, որ կողոպտված են, որ հիվանդ են, որ բռնված են, Տեր, որ այսօր սուքի մեջ են, Տեր, որ այսօր հալածանքի ու մեղքի գերության մեջ են, Տեր, ու մենք այնքան շնորհակալ ենք, որ դու ցույց ես տալիս մեզ ճանապարհը, Քրիստոսի արյունը, որը խոսում է քո գահի առաջ, միշտ խոսում է արդարության համար։ Մենք շնորհակալ ենք, Հայր, շնորհակալ ենք, որ ապաշխարությունը դա այն ճանապարհն է, որով Տեր Քրիստոսի արյունը սկսում է խոսել մեր օգտին, ոչ թե հակառակ, որով բացվում է քո բազուկը ու ձեռքը, որպեսզի դու կարողանաս քո արդարադատությունը տարածես եւ մեր կյանքում հարցերը լուծես հաղթական ձևով, Տեր։ Եվ հիմա մենք կանգնած ենք քո առաջ, Տեր, գիտես ամեն մեկ Աստծո հետ խոսիր։ Պատկերացր, որ դու հիմա եկել ես Աստծո գահ, հավատքով մտիր, ասա, Տեր, Հիսուսի արյան միջոցով ասա, դա ես գալիս եմ քո գահի առաջ։
դու արդար դատավոր ես, եւ քո գահերը ինձ համար միշտ տեղ կա։ Սա այնտեղն է, որտեղ ես բերում եմ իմ խնդրվածքները։ Ես այնտեղն է, որտեղ իմ սիրտը մաքրվում է։ Եվ ուղղակի վերցրու ժամանակ եւ Աստծո առաջ բեր այն ամենը, ինչ որ դու այսօր պետք է բերես Աստծո առաջ։ Մենք կվերցնենք մի քիչ ժամանակ։ Հալելույա, գլորիա, սիլա լա լաբա սանտե կելերեբեջիա։ Մենք կարող ենք շատ կամաց երկեր, ոդեշ մոլոսը մոլոսը։ Շիլա լա ռաբրակատո նոմոսե կատա կարամաշի։ Սիլա ռաբեջո գուլուրո մոմոշի կետա կալամոսի։ Այո, Տեր, թող ամեն մի սիրտ հիմա բացվի քո առաջ։ Որ մենք թույլ տանք, որ դու մեզ դատես, Տեր, քո սիրո դատաստանով, որ մենք չդատվենք աշխարհի հետ, Տեր, որ դու բերես ամեն բան կարգի մեր կյանքի մեջ, որ ամեն ստությունը մեր կյանքի մեջ փոխվի ճշմարտությանը, որ մենք կարողանանք քո ներկայության մեջ, Տեր, իրականում թողնել այն ամեն ինչ, որ հաճոճիք է վերաբերմունքները, գործերը, խոսքերը, բեր Աստծո առաջ, ասա, Տեր, խոսիր Աստծո, սա ժամանակն է ուղղակի։ Գլորիա ռասակատալալավաշի, խորաբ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 ա
Այն ամեն ինչ որ հաճոճի քեզ, ինչպես որ մենք ունենք Սուրբ Քանայություն, Եվ պատասխանի ամեն անկեղծ ապաշխարությանը, քո արյան զորությունով, քո արյան զորությունով Տեր, հորավա սակարավա ջիրալավասե, Եվ Թո Քրիստոսի արյուն այսօր խոսի մեր օգտին, մեզ արդարացնելու օգտին, մեր կյանքի մեջ մեր օգտին, մեր իրավիճակների մեջ մեր օգտին, Արադա մեր սրտում Տեր, սովորեցրու մեզ ճշմարտապես ապաշխարել, հրաժարվել ամեն մի բանից, որ Սուրբ չի քո առաջ Տեր, ամեն նայվածքից, խոսքերից, վերաբերմունքներից, ամեն մեր ձևերից Հայր, հոլ Որ մենք չներումն ենք պահել, որ մենք դատապարտել ենք, որ մենք ատել ենք, որ մենք չենք սիրել, որ մենք չենք բարեխոսել, այլ դատապարտել ենք եւ սատանային տեղ ենք դրել, մարդկանց բռնության մեջ պահել, որտեղ մենք չարախոսել ենք, սխալ ենք խոսել, մեր մասին, զավակների մասին, տների մասին Տեր, խնդրում ենք, որ դու մեզ ներես Հայր, Եվ խնդրում ենք Հայր, որ հիմա Հիսուսի արյունը խոսի մեր օգտին, որ հիմա Հիսուսի արյունը խոսի եւ գործի մեր օգտին, որ դու ազատես մեզ այդ բերերից, այդ մեղքի բերից, այդ կապանքներից, ամբողջությամբ ազատես, եւ լսնես քո շնորհքով, եւ լսնես քո կյանքով, եւ լսնես քո սրբությամբ, եւ լսնես քո զորությամբ, որ մենք հաստատ կանգնենք Հայր, այն բոլոր բաների համար, որտեղ այսօր քո արդարադատությունն ենք ուզում, որ մենք խիզախ կանգնենք, մինչև վերջ կանգնենք, որ տեսնենք քո պատասխանները Հայր, շնորհակալ ենք քեզ Հայր, հալելույա, դու կարող ես ասել Տեր, խնդրում եմ, որ քո արյունը խոսի իմ օգտին, խնդրում եմ, որ քո արյունը մաքրի ինձ, խնդրում եմ, որ դու իմ հարցը, որ ես բերում եմ քո առաջ, լուծես քո երկնային դատաստաններում, որ ցույց տաս քո ողորմությունը, քո արդարությունը, քո բարությունը, քո բժշկությունը, քո փրկությունը, հալելույա, ամ
Ազատություն, որտեղ մենք ճշմարտությունը սիրում ենք։ Ես ուղակի կարող եմ ձեզ հորդորել, գնացեք եւ սովորեք Աստծո սրահներում բերել ձեր գործերը եւ համագործակցել իր հետ եւ չշտապել եւ թույլ տալ, որ Տերը ամեն բան կարգի բերի նա հավատարի իմ թանկագիներես։ Մենք գործ ունենք շատ, շատ անարդարություն կա մեր շուրջը, մեր զավակների կյանքի մեջ։ Գիտեք, անարդարությունը գիտեք որն է ամենամեծ։ Որ Հիսուսը թափեց արյունը, իսկ Սատանան տանջում է մեր հարազատների մեղքով։ Անարդարությունն այն չէ, որ թող ստանան։ Անարդարությունն դա, որ Հիսուսը իր մարմինը ծեծվեց, հալածվեց, ջարդվեց, փշրվեց, իսկ Սատանան տանջում է մարդկանց մարմինների հիվանդությունով։ Բայց որպեսզի մենք Աստծո արդարությունը ազատագրենք, գիտեք, մենք պետք է Աստծո սրահներում լինենք, իր սիրտ ունենանք եւ խիզախ լինենք։ Դրա համար մենք պետք է իրականում շատ մաքուր լինենք, Աստծո առաջ քայլենք, որ խիզախությունը մեր լինի ու մենք միջև վերջ կանգնենք։ Շատ գործ կանելու թանկագիներս եւ փառք Աստծո մենք մենակ չենք եւ այդ գործերը բոլորը կարող ենք վերել Տիրոջ սրահները եւ Աստծո հետ համագործակցելով հասնել միջև պատասխանը։ Փառք Աստծո ամեն անգամ Աստված ուղարկում է իր խոսքը եւ բժշկում է մեր սրտերը։ Հիասքանչա, որ մենք կարող ենք լսել Աստծո խոսքերը։ Ուզում եմ խոսքս հատուկ ուղեմ բոլոր նրանց, ովքեր առաջին անգամ դիտում են մեզ։ Հիսուս քեզ շատ-շատ սիրում է։ Նա ամեն բան դրել է զոհասեղանին, որ դու կյանք ունենաս այսօր եւ առավելին ունենաս։ Այս աշխարհում կա մեղք, եւ մեղքը սպանում է մարդկանց, տանջանքի մեջ է բերում մարդկանց։ Ուզում եմ մի հատված քեզ համար ընթերցեմ Եսայա Մարգարեության 53-րդ գլխից։ Հավատում եմ, որ նա շատ օգտակար կլինի քեզ համար։ Ով հավատաց մեր լուրին, եւ Տիրոջ բազուկը ում հայտնվեցավ, որտեւ նա մատաղատուղինքի պես դուրս եկավ նրա առաջին եւ արմատի պես ծարավութ երկրից, ոչ կերպարանք ուներ, ոչ էլ վայելչություն, եւ մենք տեսանք նրան եւ մի տեսք չկար, որ նրան ախորժեինք։ Նա անարգված էր, մարդկանց երեսից ընկած, հարվածների տեր եւ ցավի տեղյակ եղավ։
եւ մի այնպիսին, որից պետք էր երես ծածկել։ Անարգված էր եւ մենք նրան ոչինչ էինք համարում։ Հիրավի նա մեր ցավերը վեր առավ եւ մեր վիշտերը բեռնեց իր վրա։ Բայց մենք նրան պատոհարված էինք համարում, աստվածանից զարկված եւ նկուն եղած։ Բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեցավ եւ մեր անօրենությունների համար հարվածվեցավ։ Մեր խաղության պատիժը նրա վրա եղավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցանք։ Մենք ամենքս մոլորվածների պես ման էինք գալիս յուրաքանչյուրս մեր ճանապարհներում եւ Տերը նրա վրա դրեց մեր ամենիս մեղքը։ Սիրելի բարեկամ, այսօր դու ունես հնարավորություն կյանքդ նվիրելու Հիսուսին։ Ու ես հավատում եմ, որ երբ որ ես աղոթքը դու ինձ հետ միասին կբարձրացնես, Հիսուսը կգա քո սրտի մեջ, կդառնա քո Տերը եւ Փրկիչը, եւ քեզ օգնություն կտա, փրկություն կտա, կյանք կտա։ Ուստի աղոթի այս աղոթքը ինձ հետ միասին։ Ամենակարող Աստված, ես խոստովանում եմ քո առջև, որ ես մեղավոր մարդ եմ ու քո ողորմության ու փրկության կարիքն ունեմ։ Խնդրում եմ Հիսուս, որ քո Սուրբ Արյունով մաքրես իմ բոլոր մեղքերը, իմ բոլոր չարությունները, որ ես արել եմ քո առաջին։ Քո Սուրբ Արյունով մաքրի եւ բնակվի իմ սրտի մեջ, դարձիր իմ կյանքի Տերը եւ իմ կյանքի Փրկիչը։ Հայր Աստված, շնորհակալություն եմ հայտնում, որ դու ընդունում ես ինձ մեղավորիս եւ որդի ես դարձնում քո արքայության մեջ։ Հիսուսի աննով ես հրատարակում եմ երկնքի առաջ, հանրության առաջ եւ դժողքի առաջ, որ Հիսուս Քրիստոսը իմ կյանքի Տերն է եւ իմ կյանքի Փրկիչը։ Ամեն։ Եթե դուք ես աղոթքը արել եք, հավատացեք, որ Հիսուսը հիմա ձեր մեջ է, ձեր հետ է, ձեր թիկունքին կանգնած է, ձեր սրտի մեջ թակավորելու է, ձեզ պետք է գտնել մի եկեղեցի, տեղական եկեղեցի, որտեղ կարող եք տնկվել, հաստատվել եւ ձեր հարաբերությունը ինչպես ընտանիքի մարդ զարգացնեք, ճանաչեք եւ առաջխաղացում ունենաք։ Եվ շարունակեք Հիսուսին ճանաչել, նա սիրում է ձեզ, եղեք օրհնված։ Փառք Աստուն, Տեր հիասքանչ գործերը անում ու մեզ ընդգրկում է այդ գործերի մեջ, մեզ մասնակից է դարձնում, ինչպես մենք կարող ենք մասնակից դառնալ ավետարանի գործին, մեր նվիրատվություններով եւ մեր ընծաներով։ Այսօր խոսքը ասում է, որ նա առատապես մատակարարում է մեզ յուրաքանչյուրից, որ մենք կարողանանք համ վայելենք, համ բավականություն ունենանք, բայց նաև ամեն բարի գործի համար նաև պատրաստ լինենք։ Ուզում եմ մի հատված ընթերցեմ ձեզ համար առաջին Տիմոթեոսի 6-րդ գլխի 17-րդ խոսքից։ Ներկա աշխարհի հարուստներին եւ բոլորին պատվերա տրված, որ մեզանից յուրաքանչյուրս հույսներ չդնենք նյութական բաների վրա, այլ մեր հույսը կապենք Աստծո հետ։ Ուշարնակություն այսպես ասում, որ ամեն բան տալիս է մեզ առատապես վայելելու համար։ Բարի գործենք, բարի գործերով հարստանանք, առատաձեռնորեն նվիրատվություններով, օգնություններով, ընծաներով օգնություն լինենք ամեն կարոտին եւ ամեն մի գործին, որ ավետարանը բերում է այս աշխարհի մեջ։ Եվ այս ամենի մեջ Աստծո խոսքը ասում է, որ նրա մենք յուրաքանչյուրս մեր նվիրատվություններով մենք մասնակից ենք լինում հավիտենական փրկության գործին։ Ուստի կոչ եմ անում, որ ձեր նվերները եւ ձեր ընծաները դուք չպահեք ու հույսներ չդնեք դրա վրա, այլ աջակցեք, մասնակից լինեք եւ ամեն բարի գործի մեջ հաջողված լինեք։ Օրհնում եմ ձեզ եւ թող Տերը լրացնի ամեն կարոտություն, որ ունեք ձեր կյանքում, ձեր ցանկսի, ձեր հունցքի միջոցով։ Աստված օրհնի ձեզ եւ բարձրացնի ձեզ։ Եղեք շատ օրհնված։ Սիրելի բարեկամ, քո նվիրատվությունները կարող ես փոխանցել հետեւյալ հաշվեհամարին. Աստված օրհնի քեզ։